Հայաստանում կստեղծվի հակակոռուպցիոն հանձնաժողով, ինչ գործառույթներ է ունենալու այն, արդարադատության նախարարի պարզաբանումը։ Ռազմիկ Աբրահամյանը կմնա ազատության մեջ, վերաքնիչ դատարանը հրապարակել է Երևանի սուն կայացրած որոշումը։ Ինչպես խուսափել կորոնավիրուսի ներթափանցումից, Հայաստանը ժամանակավորապես կասեցնում է ազատ վիզային ռեժիմը Չինաստանի հետ։ Կորոնավիրուսը շարունակվում է տարածվել աշխարհով, Միացյալ Նահանգներում արտակարգ դրություն կարող է հայտարարվել։ Brexit կամ ապահարձան եվրոպական ձևով Մեծ Բրիտանիան վերջնականապես հեռացավ Եվրոմիությունից։ Վարորդական իրավունքի ժամանակավոր վկայականները փոխարինվում են պլաստիկ քարտերով, ինչ իրավիճակ է հաշվառման հյուսիսային կենտրոնում։ Քանի գործարք է կատարվել օտարերկրյա բանկային քարտերով, վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումը։ Ցանկվածային ցույցեր Պաղեսինում, մերձավոր արևելքում ստեղծված իրավիճակը քննարկում են Հորիզոնի տաղավարում։ Բարձրացված հորիզոնը շարունակում է աշխատանքը։ 2021 թվականին Հայաստանում նախատեսվում է ստեղծել հակակոռուպցիոն կոմիտե, այն լինելու է կոռուպցիոն բնույթի անցագործություններ քննող մարմին դատախազական հսկողություն իրականացնող հատուկ ստորաբաժանում։ Նախատեսվում է հիմնել նաև հակակոռուպցիոն դատարան, որն էլ ամբողջացնելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը։ Այս կառույցների ձևավորման թեմայով այսօր հանրային քննարկում է հրավիրվել։ Այսօր մասնակցում ենք միջոցառման, որը մի տված է մասնագիտացված հակակոռուպցիոն մարմնի ստեղծմանը, ընդ որում այդ մարմնի համար այնպիսի կադրային բազա ստեղծելու, որոնց բարեվարկությունը ստուգվում է, այսինքն վստահություն են ներշնչում հասարակության կողմից, և հասարակությունը մեծ վստահությամբ հալցվում այդ ինստիտուտի աշխատանքների նկատմամբ, անկախ քաղաքական իշխանության առկայությունից, և հակակոռուպցիոն մարմնի ղեկավարը ընտրվում է այնպիսի մրցույթային ընթացակարգով, որը երաշխավորում է այդ ընթացակարգում թե կառավարության, թե ազգային ժողովի, թե բարձրագույն դատական խորհրդի, թե քաղաքասարակության, թե մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուների միջոցով ընտրությունը իրենց առաջադրված, որից հետո նոր միայն այդ ընտրված և բարևարկությունը ստուգված մասնակիցներից վարչապետը նշանակում է, կարծում եմ, որ պարոն Աճեմողլուի գաղափարները և ինստիտուտների կայացման իր տեսլականը ամբողջությամբ մեր քաղաքականությանը համապատասխանում է, խոսվեց նաև հակակոռուպցիոն դատարանի մասին, խոսվեց դատական համակարգում խորքային բարեփոխումների մասին, թե սահմանադրական փոփոխություններով, թե դատաիրավական ռազմավարությամբ նախատեսված այլ միջոցառումներով, և կրկին տեսնում եք վերջի արձագանքները բոլոր միջազգային կառույցների, որոնք վերաբերում են մեր բարեփոխումների օրակարգին, դատաիրավական, հակակոռուպցիոն, քրեակատարողական և այլն, այնպես որ մենք ամբողջությամբ նույն այսպես գծի վրա ենք։ Վերաքնիչ դատարանը մերժել է գլխավոր դատախազության բողոքը մանկաբարձ գինեկոլոգ Ռազմիկ Աբրահամյանին չկալանավորելու դատարանի որոշման դեմ։ Հիշեցնենք, վերականգնողական առողջության պերինատոլոգիայի մանկաբարձության և գինեկոլոգիայի ինստիտուտի տնօրենին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի երկու հոդվածով՝ երեխաներին ծնողներից ապօրինի բաժանելու կամ փոխելու և առևտրային կաշառք ստանալու հատկանիշներով։ Ընդհանուր իրավասության դատարանը 2019 թվականի դեկտեմբերի 22-ին Դավիթ Բալայանի նախագահությամբ նրա նկատմամբ կալանք չէր կիրառել։ Միևնույն ժամանակ չէր ընտրել որևէ այլ խափանման միջոց, քանի որ չէր եղել այդպիսի միջնորդություն։ Ազգային ժողովի Իմքայլը խմբակցության անդամները Դիլիջանում քննարկումներ են նախաձեռնել, այս մասին տեղեկացրել է խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն իր Facebook-յան էջում հրապարակելով լուսանկար։ Խմբակցությունը կանդրադառնա ընտրական օրենսգրքին և կուսակցությունների մասին օրենքի նախագծի փոփոխություններին, սահմանադրական բարեփոխումներին և առողջության համապարփակ ապահովագրության խնդիրներին։ Կհստակեցվեն նաև տեղական ինքնակառավարման մարմիններում, գյուղատնտեսությունում, ընդերքում, ջրային տնտեսությունում և ռազմավարական այլ ուղղություններում խմբակցության մոտեցումները։ Կորոնավիրուսի տարածման հարցում Հայաստանը համարվում է ցածր ռիսկայնության գոտի, սակայն այստեղ ևս իրականացվում են կանխարգելիչ միջոցառումներ։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սուսան Սաֆարյանն ասել է, որ որոշում է կայացվել այսօր վանից ժամանակավորապես կասեցնել վիզայի ազատականացման ռեժիմը Չինաստանի հետ։ Ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ, որը նախագահում է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Երեք կայացած նիստի ընթացքում քննարկվել են կանխարգելից միջոցառումներ, մի շարք հարցեր, որոնք առնչվում են վարակի ռիսկին, որի արդյունքում որոշում է կայացվել կասեցնել ժամանակավորապես գործող ազատականացված վիզայի ռեժիմը։ Այսօրվանից, փետրվարի 1-ից մինչև մարտի 31-ը վիզայի սահմանափակումը տեղի կունենա,
Նաև անկախ սահմանային հատումներից տեղին ունենում ուժեղացված հետազոտական աշխատանքներ, որ իրականացնում է առողջապահության նախարարության կողմից, որը ինչ-որ չափով կանխարգելում է ռիսկի տարածումը Հայաստանի Հանրապետության ներսում։ Սրանից ելնելով կուզեի հորդորել ծառայություն մատուցող կամ ոչ միայն ծառայություն մատուցող մեր բոլոր այն քաղաքացիներին, ովքեր երբևէ կառնչվեն Հայաստանի Հանրապետություն մուտք գործած Չինաստանի քաղաքացիների հետ, ավելորդ զգուշավորություն չցուցաբերել, վստահ լինել, որ անհրաժեշտ գործողությունները կատարվում են եւ անհարմարություն չպատճառել մեր հյուրերին։ Չինաստանի իշխանությունները հայտարարել են, որ երկրում կորոնավիրուսի զոհերի թիվը հասել է 259-ի, վարակվածների ընդհանուր թիվն էլ գերազանցել է 16,000-ը։ Հիվանդ քաղաքացիներից 1795-ը գտնվում են ծանր վիճակում, 243-ը դուրս են գրվել հիվանդանոցից։ Չինաստանում նոր կորոնավիրուսի տարածման պատճառով Միացյալ Նահանգներում սահմանվելու է արտակարգ դրություն, այս մասին հայտարարել է երկրի առողջապահության նախարար Ալեքս Ազարը։ Համաձայն դրա կարգելվի այն օտարերկրացիների մուտքը Միացյալ Նահանգները, որոնք Չինաստանի տարածքում են եղել 14 օր առաջ կամ այս ընթացքում։ Արտակարգ դրությունը կգործի կիրակի օրվանից։ Մեծ Բրիտանիան պաշտոնապես դուրս է եկել Եվրոմիության կազմից, որի անդամն է եղել 47 տարի շարունակ։ Դա տեղի ունեցել հանրաքվեից ուղիղ 3.5 տարի անց, որի արդյունքներով բրիտանացիների 51.89%-ը կողմ էր քվեարկել Բրեքզիթին։ Ժողովրդին ուղված հատուկ տեսաուղերձում այդ երկրի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ առանց Եվրոպական Միության կողմից ձգձգումների Մեծ Բրիտանիան կարող է ողջ թափով դրսևորել իր ներուժը։ Վերջին 50 տարում Եվրոմիությունը զարգացել է այն ուղությամբ, որն այնքան էլ համապատասխան չէր այս երկրին, և բրիտանացի ժողովուրդն այդպիսի գնահատական տվեց, ընտրատեղամասերում ընդգծել է նա։ Վարչապետի խոսքով այս փուլում կառավարության գլխավոր հանձնարարությունը երկրի միավորումն է, որը պարակտվել է Բրեքսիթի հարցով տարաձայնություններից։ Այդուհանդերձ Ջոնսոնը Եվրոպական Միության հետ կառուցողական համագործակցությունը շարունակելու հույս է հայտնել։ Այժմ ուժի մեջ է մտել անցումային շրջանը, որը կգործի մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ը։ Ալմատիում 3 տեղի ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը, որին մասնակցել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, լուսանկարման պաշտոնական արարողությունից հետո տեղի ունեցել միջկառավարական խորհրդի նեղ ապանդ լայնված կազմով նիստը, որին մասնակցել են Հայաստանի, Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի, Ղրղստանի վարչապետները։ Որպես ԵԱՏՄ-ում դիտորդ պետության ներկայացուցիչ, ընդլայնված կազմով նիստին մասնակցել է նաև Մոլդովայի վարչապետ Յոն Կիկուն։ Նիստից հետո Նիկոլ Փաշինյանը առանձնազրույցներ է ունեցել նախ Ռուսաստանի, ապա Մոլդովայի վարչապետների հետ։ ԵԱՏՄ-ն առաջին անգամ նախագահում է Բելարուսը, հյուրընկալում Ղազախստանը։ Երկու երկրների՝ Ռուսաստանի եւ Մոլդովայի կառավարության ղեկավարներն էլ առաջին անգամ են մասնակցում ԵԱՏՄ միջկառավարական նիստին։ Մեկը անդամի, երկրորդը դիտորդ պետության ներկայացուցիչի կարգավիճակով։ Հետևաբար բոլոր մասնակիցները, այդ թվում Հայաստանի վարչապետն, իրենց ելույթներն սկսում են նրանց ողջունելով։ Հայաստանն աջակցում է Բելարուսի նախագահության շրջանակում արձանագրված ինտեգրման առաջնային ուղղություններին, իր խոսքում ընդգծում է Նիկոլ Փաշինյանը։ Կցանկանայի ընդգծել դեռևս գոյություն ունեցող խոչընդոտների և սահմանափակումների վերացման կարևորությունը, որոնք խանգարում են ընդհանուր տնտեսական տարածքի ձևավորմանը։ Անհրաժեշտ է նաև ակտիվացնել ջանքերը, որոնք ուղղված են ԵԱՏՄ էներգետիկ և տրանսպորտային ընդհանուր շուկաների ստեղծմանը, գնագոյացման, սակագների, ծառայությունների հասանելիության ոլորտում ոչ խտրական մոտեցումների հիման վրա։ Միության մարմինների արդյունավետության բարձրացումը և տրանսպորտային ու լոգիստիկ ենթակառուցվածքների զարգացումը ևս մեկ ուղղություն է, որը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ ԵԱՏՄ երկրների միջև տնտեսական հարաբերություններին խոչընդոտող գործոնները դեռևս ամբողջությամբ վերացված չեն։ Անարգել առևտրաշրջանառություն իրականացնել հաջողվում է ոչ բոլորին, խնդիրը բարձրացնում են նաև այլ պետությունների ղեկավարները։ Ցավով պետք է նշել, որ վերջին ժամանակաշրջանում մենք ավելի շատ ենք բախվում խոչընդոտների կապված միության տարածքում ապրանքաշրջանառության հետ։ Ղրղզական կողմը կարևոր նշանակություն է տալիս միության շրջանակներում համագործակցությանը վստահության և փոխշահավետության հիմքով։ Միասնական շուկայի ձևավորման ուղղությամբ գլխավոր խնդիրն ապրանքների, ծառայությունների, կապիտալի ու աշխատուժի ազատ տեղաշարժին խոչընդոտող հանգամանքների վերացումն է։ Մեր առջև դնում ենք գլխավոր նպատակը՝ ապահովել 5 երկրների տնտեսական աճը, որպեսզի այդ երկրների քաղաքացիներն զգան համագործակցության առավելությունը և կարողանան օգտվել արդյունքներից։ Դրա արդյունքում ներքին շուկան համալրվում է տարատեսակ ապրանքներով, իսկ մեր արտադրողները
նոր հնարավորություններ են ունենում իրենց արտադրանքի շարժի համար։ Կարծում ենք անհրաժեշտ է համախմբել ջանքերը ուղղված առկա խոչընդոտների վերացմանը և հետագայում դրանց կրկնությունը բացառող պայմանների ստեղծմանը։ Մինչև 2025 թվականը Եվրասիական ինտեգրացիայի զարգացման ռազմավարական ուղղությունների վերաբերյալ ցանկանայի նշել, որ մենք առանձնահատուկ կարևորում ենք այս փաստաթղթի վերջնական համաձայնեցումը ԵԱՏՄ պայմանագրով ամրագրված համագործակցության հաստատված ձևերի հիման վրա։ Հայաստանն ակտիվ մասնակցություն է ունենում և աջակցում ԵԱՏՄ թվային օրակարգի ստեղծման և իրականացման գործընթացին, ընդգծում է Փաշինյանը։ Թվային տրանսպորտային միջանցքների էկոհամակարգի ձևավորումը հնարավորություն կտա նվազեցնել սպառողի, արտադրողի և վաճառողի միջև հեռավորությունը։ Մյուս երկրների ղեկավարները ևս ներկայացնում են իրենց առաջարկները։ Նիստի ավարտին Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Տիգրան Սարգսյանը հայտնում է, որ բոլոր փաստաթղթերի շուրջ համաձայնություն կա, հետևաբար դրանք ենթակա են ստորագրման։ Ի դեպ, փետրվարի 1-ին նրանում է Տիգրան Սարգսյանի պաշտոնավարման ժամկետը, նրան կփոխարինի Բելարուսի ներկայացուցիչ Միխայել Միասնիկովիչը։ Նիստի ավարտից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև առանձին հանդիպումներ է ունեցել։ Առաջին անգամ տեղի ունեցել նրա առանձնազրույցը Ռուսաստանի Դաշնության նորանշանակ վարչապետ Միխայել Միշուստինի հետ, ջերմ ու անմիջական մտնոլորտում։ Սելֆին հաջորդում է զրույցը, Փաշինյանը ևս մեկ անգամ շնորհավորում է Միշուստինին վարչապետ ընտրվելու կապակցությամբ և հայտնում, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև մշտապես կպահպանվեն ջերմ հարաբերությունները։ Նրա խոսքերով դրանք լավ են զարգանում, մեծանում է ապրանքաշրջանառությունը։ Փաշինյանը նաև տեղեկություններ է ներկայացնում Հայաստանի տնտեսական աճի մասին։ Միխայել Միշուստինն իր խոսքում անդրադառնում է բոլորովին վերջերս Հայաստան կատարած այցին, բարձր գնահատելով տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային համաժողովի կազմակերպչական մակարդակը։ Նա ևս ներկայացնում է տնտեսական ցուցանիշները, ընդգծում, որ պետք է այս դրական միտումները պահպանել ու փնտրել նոր ուղություններ։ Արդյունավետ առանձնազրույց է տեղի ունենում նաև Նիկոլ Փաշինյանի և Մոլդովայի վարչապետ Յոն Կիկուի միջև։ Հայաստանի վարչապետն ընդգծում է, որ Հայաստանն ու Մոլդովան պետք է բարձրացնեն տնտեսական հարաբերությունների առևտրաշրջանառության մակարդակը, շեշտելով, որ ինքը պատրաստ է աշխատել այդ ուղությամբ։ Ինչու եմ ես հատկապես ընդգծում առևտրատնտեսական հարաբերությունների հարցը, որովհետև այլ հարցերում մենք չունենք և չենք ունենա ոչ մի խնդիր։ Իհարկե, մենք ունենք մի քանի ճյուղեր, որոնք գտնվում են միևնույն շուկայում, բայց մրցակիցներ չեն համարվում։ Մենք միայն կարող ենք հայկական կոնյակը գովել, այնպես որ մենք ունենք շատ տարբեր ուղություններով շատ լավ հարաբերություններ։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Ճանապարհային ոստիկանության գրանցման, հաշվառման և քննական կենտրոններում սկսել են վարորդական իրավունքի և տրանսպորտային միջոցների հաշվառման ժամանակավոր վկայագրերը փոխարինել պլաստիկ քարտերով։ Ժամանակավոր փաստաթղթերը քաղաքացիներին տրամադրվել էին դեկտեմբերից հունվար ամիսներին, երբ ավտոմեքենաների ներկրման մեծ ավալների պատճառով պլաստիկ քարտերի և պաշտպանիչ թաղանտերի դեֆիցիտ առաջացավ։ Մեր հաշվառման ստորաբաժանում գրեթե մինչև 2700 ժամանակավոր հաշվառման վկայագրեր ունենք տված, որոնք փոխարինում են նոր արտմետ պլաստիկ քարտերով։ Ճանապարհային ոստիկանության գրանցման, հաշվառման ու քննական կենտրոնի առաջին պատուհանի մոտ սպասողները 2 ամիս առաջ ավտոմեքենաների արկու վաճառք կատարած կամ վարորդական իրավունքի վկայական ստանալու համար քննություն հանձնած քաղաքացիներն են։ Ժամանակավոր փաստաթղթեր են բերել հանձնելու, դրանք արդեն երրորդ օրն է պլաստիկ վկայագրերով են փոխարինվում։ Մոտ 45 օր գլնի։ Երկարացրել ենք։ Հիմա տվել եմ, ասել է 15 րոպե, ես 20 րոպե սպասում, չի եկել։ Տեղ քննություն ա տվել պրավա ստանալումը։ Պլաստիկ չի եղել, գնացել եմ բանակ, եկել եմ ստանալ դիազորագիրաթով։ Հաշվառման կենտրոններում ինչ ընդհանրակարգ է գործում այն անձանց համար, որոնք 2 ամիս առաջ գործարք են կատարել, ժամանակավոր փաստաթուղթ ստացել, իսկ այժմ բացակայում են երկրից կամ ներկայանալ ի վիճակի չեն։ Եթե հարցն առնչվում է բացականերին, նրանց կարող են փոխարինել լիազորված անձինք, ներկայացնելով ձեռագիր կամ նոտարական վավերացմամբ լիազորագրեր։ Խնդիրն այլ է այն քաղաքացիների դեպքում, որոնք արկու վաճառքի գործարք կատարել են Գյումրիում, բայց բնակվում են հանրապետության տարբեր մարզերում։ Որտեղից որ նա կատարել էր գործարքը, պատվորներ կան է տվել հարցման ստորաբաժանում և ստանալ իր փաստաթուղթը։ Եթե նա չի կարող ներկայանալ, նրա փոխարեն կարող ներկայանալ նրա ներկայացուցիչը, այսինքն լիազորված անձը։
Պլաստիկի վկայագրերով փոխարինման գործընթացում այլ պարտադիր պայմաններ էլ կան։ Քաղաքացին հաշվառման կենտրոն ներկայանալու է փոխարինման ենթակա ժամանակավոր փաստաթղթով։ Այս 3 օրերի ընթացքում եղել են արդեն դեպքեր, որ քաղաքացիները եկել են ու հայտնել, որ ժամանակավոր փաստաթուղթը կորցրել են։ Դա ժամանակավոր փաստաթուղթը կորցում է, դիմելու դեպքում դիմում են լրացնում, որ անհետ պայմաններում կորցրել է ժամանակավոր փաստաթուղթը։ Մենք ընդունում ենք դա հիմք և տալիս ենք արդենից պլաստիկը հաշվառման վկայագրին։ Իսկ վարորդական վկայագրին կորցնելու դեպքում 15 ժամկետ է տրվում, այսինքն նա համարվում է արդենից կորած վարորդական վկայական, 15 օր հետո, եթե պարզվում է, որ նա խախտումով և զրկումներով չի անցել, նոր արտադրվում է իր պլաստիկի քարտը։ Առաջին հերթին չունենք և պլաստիկատները, և չունենք նաև թաղանդ, որը այսինքն պլաստիկատի վրա տպում է դրոշը հայկական, իսկ երկրորդը կատարում է լամինացիայի գործողությունը, մենք երկուսն էլ չունենք։ Գործարքներ կատարելու համար քաղաքացիներից ու լիազորված անձանցից պահանջվող փաստաթղթերի ամբողջականությունը ստուգելու, առանց հերթեր կուտակելու սպասարկումը կազմակերպելու, ինչպես նաև ժամանակի խնայողության համար հաշվառման կենտրոնում այս տարվանից ներդրվել է իրավախորհրդատուի ծառայություն։ Արագացնում գործարքը, քանի որ զրոյականներն են սխալ բերում, անձնագրեր չեն բերում, վարորդական վկայականներ եւ այլն։ Պակաս փաստաթղթերով, որ գալիս են այստեղ, արդեն գործարքը կիսատ է մնում ու ստիպված գործարքը կատարող աղջիկները պետք է սպասեն, մինչև քաղաքացին կգնա, կբերի փաստաթուղթը կամ պակաս մարդը կգա այստեղ։ Հենց մուտքի մոտ լինելով տեղեկացնում ենք մնացած բոլոր թերությունների մասին։ Բալային համակարգի ներդրումն էլ մեկ այլ փոփոխություն է բերել ավտոմեքենաների գրանցման գործընթացում։ Այսուհետ վարորդական իրավունքի վկայական չունեցող քաղաքացիները իրենց անունով մեքենա գրանցելու հնարավորություն չեն ունենա։ Սեփականատերը, եթե չունի վարորդական իրավունք և վկայական, նա պարտավոր է, եթե ցանկանում է նաև հաշվառելի տրանսպրեմիավորը, պարտավոր է շահագործող ներկայացնել, իհարկե համապատասխան տվյալ կարգի տրանսպրեմիջոցի, վարորդական կարգ ունեցող տրանսպրեմիջոցի շահագործող։ Բալային համակարգի ուժի մեջ մտնելուց մինչ օրս վարորդական իրավունքի վկայականի ծրկված քաղաքացիներ քննական հյուսիսային կենտրոն դեռ չեն դիմել։ Աշխատանքային հիմնական ծանրաբեռնվածությունը պլաստիկե վկայականների փոխարինմամբ է պայմանավորված, օրական մինչև 250 քաղաքացու են սպասարկում։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այժմ իդրությամբ հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Վարդենյաս Լեռնանցքը, Բուքի, Մարախուղի և Ձյուան հետևանքով փակ է, կան կուտակված ավտոմեքենաներ։ Դիլիջանի ոլորանները բեռնատարների համար փակ է, իսկ մարդատարների համար դժվարանցանելի։ Շիրակի մարզի ավտոճանապարհները դժվարանցանելի են բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Սոտք Քարվաճար ավտոճանապարհն անցանելի է բեռնատարների համար միայն անվաշխտաների կիրառման դեպքում։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը նույնպես փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ռուսական կողմում կակուտակված 100 բեռնատար և 20 մարդատար ավտոմեքենա։ Ծանոթացեք այլ թեմաների եւս։ Քանի գործարք է կատարվել օտարերկրյա բանկային քարտերով վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումը։ Ցանկվածային ցույցեր Պաղեսինում մերձավոր արևելքում ստեղծված իրավիճակը քննարկում են Հորիզոնի տաղավարում։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր։